խանգարե ինչի համար գարուն էր չեկած ամար փուլ եկավ երկնակամար ձյուն մաղեց մեր բաց գլխին ձյուն մաղեց կրակի պես գետերը մեր երերման հոսեցին երակի պես արյունը ջուր ա դառել ձորերը շիրիմ դարձան վիհերը գերեզմանոց ջուրը մեր տունն ա տարել ամեն քար լուր մահարձան ամեն տուն վարման հնոց բնավեր հավք ենք դարձել Իշքան բար ողջ մրմունջ Իշքան երկ ողջ լալով զուլում էր զուլում լավ թրիդեմ սրի հրի լոգման գաղ լոգբահ ու մաջ տնավեր բնավեր լաջ մեր հողը մեր հայրենին մեր երկիր նամայացավ Սև կապիր, սև սիրտ մարե, հինավուրց տոհմիկ մի ազգ չմեռավ, այլ մահացավ, գարունը ձյունը արել, գարուն էր, ամար եկավ, ձակ հանեց ձորում կաքավ, իսկ հայրը զրկվեց ձակից, իր պոշտկան թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գառնարած, հովիվ, նախշորդ, ետ չեկան սար ձորերից, կեսորինելով երկեր, սարերը հով չեն անում իմ դադին դարման անում, հնձվորը արտում մորթվեց իր ձերքի սուր մանգաղով, Խեղճ հարսել ոնց երկեր քաղվորին հաց եմ բերում, բերանը բաց եմ թողում։ Ձկնորսը վանած ովում չպրկվեց ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում իմ ծամթել տամ լողվորչուն։ Երկրի մեջ մարդ չմնաց մարդաղեր մարդու նման, ախ, մնար մեկը գոնե ու կանչեր դլե յաման։